Արտագնահաշխատողները կամ խոպան գնացողները, ինչպես նրանց կոչում են ժողովրդական խոսքում, այս տարի զրկվեցին իրենց եկամտից։ Նրանց մի մասը չկարողացավ գնալ արտասահման, երբ փակվեց Վրաստանի սահմանն ու սահմանափակվեցին դեպի Ռուսաստան թռիչքները։ Տանը մնացին նաև Արագածոտնի գյուղերից խոպան գնացողները, հատկապես Մաստարայի տղամարդիկ, որոնք ավելի շատ են մեկնում Ռուսաստան աշխատելու։ Գնում ենք Ռուսաստան, արտագնաց աշխատանքի։ Բայց այս տարի չկարողացանք։ Կորոնավիրուսի պատճառով։ Գործչկա, պարապորտա, միով աշխատեմ, մարդչկա, աշխատանք չկա։ Նայիտես ցավտանեմ, ճահելները այս տենստազները լրիվ արդագնահաշխատակի մեկնողներ են, հիմի պարապ նստել են, ես քարնել վերևի հանքիս բերել են, ոնց որ թոշագարու նստել են պատի տակ, հիմի դեմնել աշուն ծմերա։ Խոպանիմ ես 30 տարի Մոսկվայում, եթե մնդեղ աշխատեմ, ապրում եմ 30 տարի դեղ եմ, այս տարի չկրծանք, եթե ենք փակվավ, արդեն երրորդ վարգն եմ վերտնում, որ իրար եթե որ ապրենք, հարի տենանք իշկյան։ Ես եղավ 10 տարի Ռուսաստան եմ գնում գալիս, մարդից մի անգամ տոնս առա, եթե վեցին չկարացանք, էշտ այնքը ձեվ, էլի, այս տարի մնացինք Հայաստան, էլի, այստեղ հեշտ բան, պարապ սարապ, դու նստած ենք, էլի։ Ինչ-որ գործ չկա, որ… Չէ, հա, մենք եկ քարանք, մեկ-մեկ ուշի տեղ կեշտանք, աշխատենք այդ էլի, ուշ բան չկա։ Այս տարի լեգակ ժամկետը լրացի, 3 տարի չէի գնացել, բան։ Այսինքն չէի եկի Հայաստան, արդեն չէի կարողանում մնալ, էլի։ Ստիպած եկա որ գնային էլ եկա ու դες մնացինք, ոչինչ, երևի բարինես էր։ Տարեսկզբին արդեն պարզ էր, որ ճգնաժամը երկար է տևելու և հաղորդակցությունը շուտ չի վերականգնվի։ Արագածոտնի Դավթաշեն կաթնախպյուր Մաստարագյուղերից խոպան գնացողների մի մասը գտավ աշխատանք, տեղավորվեց հիմնարկներում, աշխատանքի մեկնեց Երևան, մյուսները չկարողացան։ Ամեն օր 21 ենա մենակ գյուղից հետո Երևան աշխատելու, ես էլ եմ գնացել 2 ամիս աշխատել, գործը պարզ չի տալը, ցավը տալը, ճամփո հաղ, մուդելու հաղ, ոնել մնում, այդպես ով ինչ կսեն գործ կա, բայց գործն էլ փոխտվող կա։ Չկա, փոխտվող չկա որսից հա։ Մեր ընդունվել եմ բանում, մեր սպանդանոցը, Թալիմ սպանդանոցը բացվել, որպես անաստաբուժ, ես եմ օդորես բացվի, երբ կմնամ աշխատեմ, էլ արդեն, թոշակի մարդ եմ, ցավը տանեմ, ճիշտ ասած, ես է պատճառել արդեն։ Ինքն հենց հիմի դաշտեր են գնում աշխատում է, հոկտեմբերան, խաղող քաղելու են գնում, ասենք, դե այդպես դաշտի գործ։ Որական մի գործ, հիմի չգիտենք, որ կա գործ եղնում, որ կա չի եղնում։ Եկամուտ ստեղծելու տարբերակներից մեկն էլ հենց Հայաստանում շինարարական աշխատանքներին ներգրավվելն էր։ Այս գյուղերի մոտով է անցնելու հյուսիս հարավ Մայրուղին, որը Հայաստանի խոշորագույն շինարարական պրոյեկտներից է։ Ավաղ դրա վրա աշխատանքները դադարեցված էին վերջին մի քանի ամիսներին։ Մյուս տարբերակն էլ սեփական հողը մշակելուն կամ անասնաֆերմա ստեղծելուն լծվելն էր, բայց այստեղ էլ գյուղացիները բողոքում են վարկերի անմատչելիությունից։ Ջրովի տարածներ չունենք, հիմնականում նայում ենք երկնքին, ասուտ տված բարիկներից օգտվելու անձրևից, այս համարյա 2 ամիս էլ մի հատ անձրևի պատ չկա, անձրև չկա, չորայինը սեղմելա ասենց, անասնապահությունն էլ ասենց խոդը թանկ, 1200 դրամ մեր խոդի տուկնա, սովորական սալոմը, մենք ամեն տարի գնում էինք 300 դրամով, այս տարի 700 դրամա։ Այդպես վիճակա։ Որ անձև չկա, ինչ ճուղանտես ու եւ մենք անջերդի տեղ ենք, ոչ մի բան չկա։ Մեր հեկտար ու կես հող ունեմ, այդով ինչ ապրենք։ Մեր հեկտար ու կես հող ունեմ, այդով ինչ ենեմ։ Անասուն պայեմ, ծախեմ լույսի ու գազի, հաղ տամ, ինչ տամ։ Գալիս են դեն մեն անասուն չկա։ Ոչ մի բան չենք պայեմ, կան ինչի հիմա վրա մեզ տան։ Ճուղատն տեսական վարկ։ Հա ինչի հիմա վրա։ Վերջանասում դի պայս չէ, որ կանք կարի ինչ են թողեն է տան։ Սա ոչ միայն մարդկային, այլև երկրի համար տնտեսական լուրջ խնդիր է, բանն այն է, որ խոպան գնացողների աշխատած գումարները զգալի դեր են ունենում Հայաստանի տնտեսության մեջ։ Այս տարվա հունվարից հունիս ամիսներին այս մարդկանց կողմից Հայաստան ուղարկվող գումարները պաշտոնական վիճակագրությամբ նվազել են գրեթե 20% կամ $150 միլիոն։ Իմ կարծիքով իրական անկումը դրամական փոխանցումների շատ ավելին է, քան պաշտոնական վիճակագրությունը, ինչու որտեղ պաշտոնական վիճակագրության մեջ արտացոլվում է բանկային համակարգի միջոցով ֆիզիկական անձանց ուղարկած փողերը, բայց մարդիկ փող ուղարկում են ոչ միայն բանկային համակարգի միջոցով, այլ նաև կանխիկ եղանակով, մեկը գալիս ինքը հետն է բերում, մյուսը տալիս է իր բարեկամին, ընկերոջը, ու քանի որ
սահմանափակումներ կային ու մարդկանց տեղաշարժը սահմանափակել էր, բնականաբար այդ ֆիզիկական ճանապարհով փոխանցումների մի մասը գնացել են բանկային համակարգ։ Սա ոչ միայն առանձին ընտանիքների խնդիր է, այլև շղթայական ազդեցություն կարող է ունենալ ընդհանուր տնտեսության վրա։ Այդ գումարի մեծ մասը, գրեթե 70%-ը անմիջապես ուղղվում է սպառմանը, այսինքն դրանք մեր են քաղաքացիներն են, որոնք այդ գումարներով ապրում են, եւ այդ գումարների նվազեցումը բերել է պահանջարկի թույլացման, արդեն իսկ բերել է ու նաեւ տնտեսական ակտիվության թույլացման, ինչի նշաններ մենք տեսնում ենք։ Թունյանը դժվարանում է կանխատեսել այս տարի արտագնա աշխատողների կողմից ուղարկվող գումարների չափը կվերականգնվի թե ոչ, իսկ Մաստարայի գյուղամեջում տղամարդիկ Ռուսաստանի իրենց աշխատանքին վերադառնալու հույսն են փայփայում, հավաքվելով եկեղեցու կողքին իրենց ամենօրյա հավաքատեղիում։